Հնարավոր է այդ գումարով ապրել։ Ես չէի կարա։ Ես չգիտեմ ընդհանուր ուստի։ Մինիմալը չեմը, ոչ էլ մաքսիմալը։ Մարդը համարվում է աղքատ այն ժամանակ, իմ կարծիքով, երբ որ սկսում է իր դրամապանակի գումարը հաշվել։ Երեմ 100,000 հոգու։ Կարաս ունենաս գումար, բայց ինչ-որ բաներ քեզ չէիք, ու դու քեզ այդ բանին համար ես աղքատ։ Բարև ձեզ։ Այժմ Հայաստանում նվազագույն աշխատավարձը 68,000 դրամն է։ Եկեք վերջի վերջո հասկանանք, հնարավոր է այդ գումարով ապրել։ Գնացինք։ Կասեք, որտեղով է անցնում աղքատության գիծը։ Այսինքն, երբ է մարդ համարվում աղքատ։ Այն վաղ, երբ որ չի կարողանում ապահովի իր ամենափոքր կարիքները։ Ամենափոքր այդ լավ սնունդն է, լավ հագուստն է, բժշկական ապահովագրությունն է եւ մի փոքր ինչ-որ ուրախություններ։ Հասկացա։ Այժմ մինիմալ աշխատավարձը սովորական քաղաքացու կազմում է 68,000 դրամ։ Հնարավոր է այդ գումարով ապրել։ Ես չէի կարա։ Ոնց են անում ուրիշները, ես չգիտեմ, բայց ես 100% չէի կարողանա այդ փողով ապրել։ Այ ինչքան պետք է լինի մինիմալ աշխատավարձը, մինիմալ, որ կարողանաք հոգալ ձեր բոլոր մինիմալ կարիքները։ Ինձ համար $1,000 երևի։ 1000 դոլար։ Շատ լավ։ Իսկ ՀՀ դրամով եթե ասենք 400,000։ 400,000։ Լրիվ բավական կլիներ, դա մինիմալի մասին ենք խոսում։ Հա, լրիվ։ Որ դեպքում մարդը կհամարվի աղքատ։ Դու ֆինանսական առումով ես ասում։ Ֆինանսական առումով, գումար է։ Ճիշտ ասած, ես Հայաստանում չեմ ապրում եւ ես չգիտեմ ընդհանուր ուստի մինիմալը չեմը, ոչ էլ մաքսիմալը, ասած ասեմ, ես դեռ մեծ մասամբ ոչ ቱրիստ եմ գալի։ Իսկ որտեղ եք ապրում, կարելի է իմանալ։ Ես Ավստրիա։ Ավստրիա։ Իսկ Ավստրիայում ասես, ո՞ն է մինիմալ այդ աշխատավարձը, որ մարդ նորմալ կարողանա իրեն ամեն ինչով ապահովել։ Մոտ որ մի 1800-ից 2000 եվրո։ Իսկ դրա մեջ ինչ է մտնում այդ աշխատավարձի մեջ, որ կարող է իրեն մինիմալ ապահովել։ Ինչ է մտնում։ Այսինքն տուն վարձել, սնունդ եւ այլն, հա։ Հա, այդ ամենը կա, բացի դրանից էլ ընդ էլ եթե դու աշխատում ես, կա նաեւ այդ ապահովագրություն, բժշկական եւ լիքը տարբեր բաներ, ինչը պետությունը ինքը ընդհանրապես դες տալիս է։ Ինչը վերաբերում է սննդին մեկելու ապրելու բացի կոմունալներին, դա հերիքացում է։ Իսկ ես ձեզ Հայաստանում սովորաբար մի քին է, ինչպես են ապրում, լավ են ապրում, թե՞ ո՞վ։ Դե դուրս է մարդկանց տեսնելով, չի ասի որ ինչ-որ վատ վիճակա։ Չի ասի որտեղ մուրացկաններ չեմ տենում, աղքատ մարդկանց էլ չեմ տենում դուրս ները փոխող, դուրս է մաքուրա։ Ինչպես ասեմ, լիքը տեղեր կա, որտեղ ավելի վատ դերություն կա։ Նույնիսկ Եվրոպայում։ Կասեք ասես ձեզ, որտեղով է անցնում աղքատության գիծը։ Գիտեմ, որ ճիշտ ասեմ։ Ըստ ձեզ հասարակության ո՞ր մասն է աղքատ Հայաստանում։ Ովքեր գումար չունեն կամ ունեն քիչ գումար, այդ մարդիկ։ Շատ լավ։ Իսկ կասեք, մինիմալ աշխատավարձը 68,000 դրամ եք ասում, ովսեկա Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Հնարավոր է այդ գումարը ապրել։ Իհարկե ոչ։ Իսկ ձեզ որքան գումար է անհրաժեշտ ամսական, որպեսզի դուք հոգաք ձեր մինիմալ կարիքները։ 150-ից 200,000։ Իսկ եթե լավ ապրեք 150,000։ Կասեք, երբ է մարդ համարվում աղքատ։ Մարդը համարվում է աղքատ այն ժամանակ, իմ կարծիքով, երբ որ ընկնում է հարստության հետևից, այդ նյութականի հետևից, անտեսելով հոգևորը, այն ինչ որ լցնում է իր հոգին, այդ մարդին համար աղքատը օրինակ ընկնում է նյութականի հետևից։ Բավականին հետաքրքիր պատասխան է։ Իսկ եթե մենք խոսենք ֆինանսական առումով, երբ է մարդ համարվում աղքատ։ Երբ որ փող չունի։ Այ չէ, ունի գումար, բայց մինիմալ գումար ունի։ Այ որքան է այդ գումարը կազմում, որ նա պետք է համարվի աղքատ։ Չեմ կարող ասեմ այդ հարցը։ Օրինակ նայեք, ամսական մինիմալ աշխատավարձը ՀՀ քաղաքացու կազմում է 68,000 դրամ։ Այդ գումարը ինչպես ապրել։ Հասկացա, ինչ եք հարցնում։ Ծերեցերին հասնելով Հայաստանում էլի, իմ կարծիքով այդպես ճոխ 68,000 դրամով ամսական մարդը իրանք ուրիշի կարող։ Որոշ բաներից ինքն իրեն զրկելով, հա, եթե ինքն իրան համարի, որ ճոխ է ապրում, ամեն ինչ մարդու ուղեղում է, էլի, այսպես ասած։ Իսկ ձեզ որքան գումար է պետք ամսական, որպեսզի ձեր հոգակ ձեր մինիմալ կարիքն է։ Ինչ պետքա, երևի 68,000, չէ՞, ասացիք։ 120-ից 130,000։ Շատ լավ։ Իսկ եթե լավ ապրեք։
լավ ապրելու դեպքում ինչ կա շատ։ Ես լավ եմ ապրում։ Ինչո՞վ, ֆիքսված։ Ես կասեմ լավ եմ ապրում այն ժամանակ, երբ որ ամեն օր կամ գոնե շաբաթը մեկ չեմ մտածի գումարի համար, այսինքն այս ինչ բանը ինձ թույլ տամ, բա հետո ինչ անեմ։ Այս այդ գումարը ո՞րն է։ Թիվը։ Ամսե կա։ Հայաստանի մասին։ Հայաստանի մասին։ Երևի մի 200-ից 300 հազար, չգիտեմ։ Որ դեպքում է մարդ համարվում աղքատ։ Ֆինանսապես թե հոգեպես։ Ֆինանսապես։ Ֆինանսապես, եթե սկսում է իր դրամապանակի գումարը հաշվել։ Այ որքան գումար պետք է կազմի, որպեսզի մարդ կարողանա հոգալ իր մինիմալ ամսական ծախսերը։ Միայնակ մարդու մասին ենք խոսում։ Նո, գոնե ամսական մի 200 000 պետք է ունենա, որ մինիմալ ծախսերը հոգա։ Իսկ մինիմալ աշխատավարձը 68 000 դրամ է։ Այսօր 75 արդեն։ Այսօր 75, ինչպես ապրել այդ գումարով։ Ոչ մի ձեր։ Հնարավոր չէ։ Ընդհանրապես հնարավոր չէ։ Իսկ այն մարդիկ, ովքեր ստանում են, կամ 30 000 թոշակ ստանում, ինչպես են ապրում։ Աննկարագրելի է, ես նույնիսկ շատ հաճախ չեմ պատկերացնում ոնց կարի այդ գումարով ապրել։ Չգիտեմ, չեմ կարա պատասխանեմ, որովհետև այդ գումարը չնչին, գումարը գոյատևելու անգամար անգամ։ Իսկ Հայաստանում ո՞ր մասն է աղքատ մարդկության։ 80-ից 85%։ Այսինքն մեծ մասը բանը։ Մեծ մասը, երակշիռ մասը։ Երբ է մարդ համարում աղքատ։ Խոսքը ֆինանսականի մասին է։ Երբ մարդ համարում աղքատ։ Երբ որ գործ չունի։ Չի աշխատում։ Իսկ եթե աշխատում է, բայց ունի քիչ աշխատավարձ, այ որ աշխատավարձի դեպքում նա կհամարվի աղքատ։ Աղքատ։ Եսին երևի 100 000 երևի աղքատ է։ Այ որքան պիտի լինի, որ մարդ չհամարվի աղքատ։ Երևի 200 000 մի հոգու։ Հայաստանի Հանրապետությունում մինիմալ աշխատավարձը 68-70 000 դրամ է։ Այ ինչպես կարելի ապրել այդ գումարով ամսական։ Բայց հնարավոր է ընդհանրապես։ Ձեզ ինչքան գումար պետք կլինի, որպեսզի դու կարողանայիք հոգալ ձեր մինիմալ կարիքները։ Մինիմալ նաևն է 150-200 000։ Օկեյ, իսկ Հանրապետությունում Հայաստանի ձեզ որ զանգվածն եք ազում աղքատ մասին։ Աղքատ, ով որ գործ չունի։ Այ քանի տոկոս ես ձեզ։ Ձեր կարծիքով։ Ես չգիտեմ, ես Ղարաբաղում եմ 20 տարի ապրել։ Այդ ստատիստիկան չգիտեմ։ Իսկ մեծ մասը թե քիչ մասը ավելի։ Երևի քիչ մասը։ Կասեք ըստ ձեզ, մարդ երբ է համարվում աղքատ։ Ճիշտ ասած, այդ այնքան բարդ հարց է, որովհետև կարաս ունենաս գումար, բայց ինչ-որ բաներ քեզ չերիքի ու դու քեզ այդ բանին համարես աղքատ, կարաս չունենաս գումար, մեկը համարվես աղքատ։ Դա համ ներքին զգացում է, համ արտաքին։ Այ Հայաստանի Հանրապետությունում եթե տոկոսային հարաբերությամբ վերցնեք, ըստ ձեզ քանի տոկոսն է աղքատ։ Ըստ իմա շատ։ Այ շատը որքան։ Մոտավորապես։ Ըստ իմա 60-ից 70%։ Քեսից ավել է, այսինքն։ Այ շատ լավ։ Մինիմալ աշխատավարձը կազմում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու 68-ից 70 000 դրամ։ Այո։ Այ այդ գումարը հնարավոր է ապրել։ Իսկ ո՞մա չէ։ Մենք ապրում ենք Հայաստանում, իսկ ո՞մա չէ։ Այդ գումարը ընդհանրապես հնարավոր չէ ապրել։ Իսկ ձեզ որքան գումարը պետք, որպեսզի մինիմալ ծախսելը հոգալ ձեր։ Իսկ ո՞մա 150-ից 200 000-ը այդ մինիմալն է, որ չգիտեմ, հա, տրանսպորտային միջոցներից ամեն ինչ օգտվելու համար։ Իսկ եթե մի փոքր ավելի, հա, միջին հասնելով 400-ից 500 000, այդ ամենը նորմալ է։ Մարդ երբ է համարում աղքատ։ Աղքատ, այո։ Եթե ինքը արդեն բարձա, որ այդ բարը կա, այդ վաղը։ Այսինքն մարդ աշխատում է, աշխատունակ է, ու ստանում է աշխատավարձ, բայց երբ է համարում աղքատ։ Ինչ գումարի մասին։ Ինչ գումարի մասին։ Շնորհակալ եմ, աղքատ։ Խոսքը մինիմալ ծախսերի մասին է։ Այո։ Նայեք, Հայաստանի Հանրապետությունում մինիմալ աշխատավարձը 68-ից 70 000 դրամ է։ Ես կուրսի չեմ միշկանալ։ Ես ասում եմ, այդպես է։ Այն ինչպես է հնարավոր ապրել, կամ ընդհանրապես հնարավոր է այդ գումարով ապրել։ Բացառվում է։ Իսկ ո՞րքան պետք է լինի։ Այդ դրամը գոյություն չունի մեր մոտ, քանի որ գները բարձր են և մարդիկ նեղում են դրանից։ Իսկ որքան պետք է լինի մինիմալ աշխատավարձը, որպեսզի մարդ կարողանա մինիմալ իր ծախսերը ամսական, այո։ Մի 500 000 է։ Մինիմալի համար։ 500 000 իննա որնի մարդիկ ազատ կզգան որպես բավարար։ Իսկ եթե խոսենք լավ աշխատավարձի մասին, եթե 500 000-ը մինիմալն է, իսկ լավ աշխատավարձը որքան կլինի։
էդի պետք չէ։ Էդի պետք չէ։ Ավելորդ պետք չէ։ Մենակ էդ է պետք։ Ոս կերսեք։ Ինգա ազեր էղա է նրան էդ չեն մտածի։ Եզո գգա կամ չի գա։ Շատ է, շնորհակալ եմ։ Էդի իրանց բավարար է։ Որտեղով է անցնում աղքատության գիծը, այսինքն երբ է մարդ համարվում աղքատ։ Աղքատության գիծը առաջին հերթին ինձ թվում է գալիս է մարդու հոգեբանական վիճակից, այսինքն եթե մարդը չունի ընկերներ, հարազատներ, բան ինձ թվում է արդեն ինքնին աղքատ է համարվում, իսկ եթե ֆինանսական առումով, եթե ինքը չի կարողանում հոգալ իր տարական կարիքները, արդեն ինձ թվում է աղքատության շեմնադա։ Իսկ եթե պատկերացնենք մարդ աշխատում է, ունի X աշխատավարձ, այդ X աշխատավարձը ո՞ր է պիտի լինի, ինչպես ինչքան պիտի լինի, որ մարդ համարվի աղքատ։ Ոչ, ինձ թվում է դա արդեն գալիս է, թե նա ինչքան է ծախսում, եթե իր Եթե խոսենք մինիմալ կարիքների մասին։ Մինիմալ կարիքները, եթե դա կոմունալներն են, նորմալ հաց ուտելն է, նմանատիպ բաներ, ինձ թվում է մոտավորապես 200 000 դրամը մենակ դրա համար բավարար է, բայց եթե արդեն գալիս է ստանդարտներից դուրս, օրինակ սրճարան ընկերներով հավաքույթ, բան դա արդեն շատ քիչ գումար է։ Օրինակ մինիմալ աշխատավարձը Հայաստանում 68-ից 70 000 դրամ է։ Հնարավոր է այդ գումարով վերջիվերջո ապրել։ Իհարկե հնարավոր չէ, ու նաև հնարավոր չէ 35 000 դրամով թոշակով ապրել, որը հիմա մեր տարեցները այդ սահմանաչափով են ապրում։ Բայց ինչպես են ապրում։ Ինչպես գոյատևում են, չեն ապրում։ Այսինքն, ինչպես եք դա պատկերացնում։ Գոյատևել ասելով ինչպես են պատկերացնում, այսինքն լիքը բաներից իրանց զրկում են, պարտքեր են կուտակում, վարկեր են կուտակում։ Այդ ձևով, դրսում բարեկամներ են ունենում, բարեկամներն են օգնում իրենց այդ ֆորմատով են ապրում։ Իսկ տոկոսային հարաբերությամբ Հայաստանում ես քանի տոկոսն է աղքատ։ Ոչ, երևի ինձ թվում է 60% աղքատ է, 40% միջինից բարձր են։ Մեր մոտ ծայրահեղությունից ծայրահեղություն է, եթե անկեղծ ասեմ, կան սենց շատ լավ հարուստ, լավ ապրող, լավ, չգիտեմ, ապրելակերպով մարդիկ ու կան շատ աղքատ մարդիկ, ովքեր, չգիտեմ, նպարեղենի հույսին են ու կան մարդիկ, ովքեր ամեն օր իրենց կարող են թույլ տալ այս ռեստորանից այն ռեստորանը շրջել։ Երբ է մարդ համարվում աղքատ։ Ну я так смотрю. Желательно, чтоб месячная зарплата была побольше. Ну, в основном я рисую в Союзе художников, ну, рисую в свободное время здесь, по Северному проспекту. Ну, без искусства жизнь как-то становится, как сказать, последний план. Желательно было бы, если у всех зарплата была бы побольше, и искусство, и наша работа была бы хорошо. Mm-hmm. Я так думаю. Այ ամսական Հայաստանի Հանրապետության քաղաքացու աշխատավարձը մոտավոր կազմում է 68-ից 70 000 դրամ։ Հնարավոր է այդ գումարով ապրել։ Нет. Нет. Ну желательно от 150 тысяч начинать до 200 тысяч. 150-ից 200 000 դրամ։ Շատ լավ։ Իսկ ըստ ձեզ Հայաստանում եթե տոկոսայինով վերցնեն, քանի տոկոսն է Հայաստանի Հանրապետությունում աղքատ։ Я так приблизительно смогу сказать, наверное, процента 50. Есть. Халал кеса, айсинкен. Иск 50 те 50-ից պակաս թե ավել։ Թե հենց 50. 50 на 50. Դենսելի հետևորդներ, դուք լսեցիք պատահական անցորդների տարբեր կարծիքները։ Ես էլ ցանկանում եմ, որ Հայաստանն աճի մինչև այն օրվան, որ մինիմալ աշխատավարձը լինի 500 000 դրամ։ Մնացեք մեզ հետ, բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, նաև TikTok-յան, Instagram-յան, մեր բոլոր ալիքներին գրանցեք, որպեսզի բաց չթողնեք ոչ մի տեսանյութ։ Հաջողություն։